Եկեք ես դե ազգին գտրեք ես դե ազգին չկապենք մենակ ոչխարի հետ սա իգիտություն Աշոտ Ղազարյանին որ կա մշակույթ կա ուրեմն բարձր ավանդույթներ կա հոգեշնչում պատկերացրեք այս երեխան լավ էլ գիտի որ մենք բեմականի համար ավելացնում ենք ուրեմն ուզում է ստանալ դասվել բարձր շարքերում եւ մենք ասում ենք որ ինքը ադամանդ է շնորհակալություն աստծո չդողնի ձեզ հետ լինի բոլորիս հետ մնա աղջիկ ջան